Գյումրիի փողոցներում վտարավտանք այսպիսի իրավիճակներ հաճախ են ստեղծվում, երբ վարորդները հիշողությամբ են փորձում շրջանցել անձրևաջրերի տակ թաքնված փոսերը։ Քաղաքի կենտրոնական փողոցներից է Շիրակացին, որը ջրահեռացման ցանց չունի։ Անձրևաջրերի մեծ հոսքը թույլ չի տալիս հետիոտնին փողոցն անցնել, ավտոմեքենաներին էլ անվտանգ երթևեկ է։ Ճանապարհները հայտարակ վիճակի, մեքենաները ամբողջովին ջարդման։ Որադան գսարքես, երկու գսարքես հնար չկա։ Քանդած, մեր տարիմ գսարքեն մյուսը քանդեն։ Քիչը տեղես կար բդի, կանան կլոխը պաչին կայնեն։ Մնացած ճամպեքը շատ լավ ասֆալտել են։ Գյումրիի քանդված փողոցների ջրափոսերի խորությունն ամենաշատը փորձարկել են շտապուժօգնության մեքենաների վարորդները։ Հրաչ Խալաթյանը քաղաքի բոլոր փոսերի տեղնանգիշ գիտի, նույն փողոցով օրական մի քանի անգամ է երթևեկում։ Իրանք գիտեն օրս քանի օր է պետք անձրև քա։ Բեռնեցին, քանդեցին որ ասֆալտ բդենեն։ Թամփերին էս անձրևներն ասնեն որ դնեին քանդեին։ Անձրև է, փոսը չի երևա կերտած, զարգես կավտոն չարտես կը Ստիպաս պետք է արագ երթաս, որ հասնես Հիվանդին։ Մենք պետք է արագ արձագանքենք կանչին և գնանք կանչի, չէ։ Ճանապարհը երբ որ լավը չի լինում, մենք այդ արագությունը, որ պետք է ապահովենք միջև հասնենք Հիվանդ, չենք կարող։ Երկարամյա բժիշկների պատմելով պատահել է, որ իրենց մեքենան է շտապօգնության կարիք ունեցել, երբ քաղաքի խորը ջրափոսերում է մնացել։ Մեքենան ընկավ էր հոսի մեջ ու էլ չկարողացա, մենք մեր բրիգադներից մեկին կանչեցինք, ես բրիգադը գալիս է, համ պետք է Հիվանդի ուղարկես, գնա օգնություն կազմակերպի, համ գա մեզ օգնի։ Մանավանդ ծմրա ընտածքում, դե իջնում ենք ձորեր, իջնում ենք միսի տեղեր, որ հնարավոր չէ մեքենան իջնի և բարձրանա, դրա համար ուշանում ենք։ Սահմանված չափորոշիչներով կանչը ստանալուց հետո շտապօգնության մեքենան Հիվանդի պետք է հասնի 2-ից 15 րոպեում։ Այս ժամանակի մեջ ըստ տնօրենի հիմա տեղավորվում են։ Վերջի 2-3 տարիների ընթացքում վերանորոգումից հետո էլ չկան էպսի փողոցներ, որ խոչընդոտեն այդ ժամանակամիջոցում Հիվանդին հասնելու համար։ Բայց նորոգված փողոցների դեպքում կարող էին Հիվանդին օգնության հասնել 4-5 րոպե շուտ, ասում են բժիշկները։ Իրենց մեքենաները հիմա թեև փոսերի մեջ կանգնած չեն մնում, բայց դա չի նշանակում, որ Գյումրիում այլևս դժվարանցանելի փողոցներ չկան։ Անձրևոտ օրերն անցան, փողոցները չորացան, փոսերը երևացին, փողոցաշինական աշխատանքներն էլ սկսվեցին։ Այս տարվա ծրագրերը շատ մեծ քանակությամբ ծավալով է, աննախադեպ է։ Քաղաքապետի խոսքով այս տարի Գյումրիում ավելի քան 30 փողոցի հիմնանորոգում է նախատեսվում, ընդհանուր հաշվով մոտ 36 կիլոմետր։ Որոշ ծրագրեր հաստատված են, որոշներն էլ դեռ քննարկման փուլում են, այդ թվում քաղաքի ամենամեծ Անիտ Հաղամասի փողոցների հիմնանորոգումը։ Կունենանք այս մեր կենտրոնի պես լիարժեք լավ թաղամաս, որ նոր մեր ասում եմ երազանքի պես բան է դարը, բայց այդ երազանքի հետևից պես քնալվենք։ Եթե այս մեծ ծրագիրն էլ իրականացվի, ապա քաղաքի փողոցային ցանցի մոտ 40%-ը բարեկարգ վիճակում կլինի, բայց դեռ մեծ ծավալի ծրագրեր են անհրաժեշտ, որ տասնյակ տարիներով նորոգում չտեսած փողոցները վերջապես դառնան երթևեկելի։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+